սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ ինձ հետ հիմա այս տաղավարում ներկա են փոխվարչապետ Պարետ Տիգրան Ավինյանը, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ավելի քան 1 ամիս է անցել, ինչ Հայաստանում կորոնավիրուսի նոր տեսակի կորոնավիրուսի դրական ախտորոշման առաջին դեպքից, և մենք ցավոք սրտի այս պահի դրությամբ չենք կարող խոսել համաճարակի հաղթահարման մասին, բայց մենք, ինչպես նախկինում ասել ենք, նոր փուլ ենք ազդարարում նոր տեսակի կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի առումով, և այդ պայքարի իմաստն այն է, որ մենք տեղափոխվում ենք այսպես ասած ապակենտրոն պայքարի փուլ։ Սա այս բառը և այս մեթոդը թերևս մեզ բոլորիս հայտնի է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից, և դրա հիմնական պատճառը, որ մենք այսօր գնում ենք այդպիսի լուծման, հետևյալն է, որ ակնհայտ է, որ մենք առնվազն մինչև մյուս տարվա մարտ-ապրիլ պետք է շարունակենք ունենալ կորոնավիրուսի նոր դեպքեր, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել, և հետևաբար մեր խնդիրն է վաղվանից ամեն ինչ անել և համակեցության նոր պայմաններ ապահովել, որպեսզի մենք կարողանանք զուգահեռ ապրել կորոնավիրուսի հետ և ոչ թե փակված լինել, որովհետև համաձայնեք 1 տարի անընդհատ փակված մնալ հնարավոր չէ։ Եվ ոչ միայն 1 տարին է խնդիրը, այլև մեր աշխատանք այս ընթացքի ինձ ցույց տվեց, որ եթե մենք այսօր իմանայինք, որ 1 ամիս էլ ամենախիստ ռեժիմով փակվելուց հետո մենք կարող ենք արձանագրել համաճարակի, համավարակի հաղթահարումը, կարելի էր գնալ այդպիսի լուծման, բայց մենք փաստացի արձանագրել ենք, որ դա իրատեսական չէ և հնարավոր չէ, և մեր վերջին 2 ամսվա վիճակագրությունը հենց դա ցույց տվեց։ Պարոն Ավինյան, ըստ էության, վաղվանից սահմանափակումների մեղմացում է տեղի ունենում, ինչ ըստ էության մենք որ ոլորտներն ենք բացում և ինչն է ավելի ճիշտ, որ դեռ կմնա որոշակի սահմանափակումների ներքո։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարելի ասել, որ էականորեն սահմանափակումները հանվում են տնտեսական գործունեության տեսակների մեծամասնության վրայից, և մասնավորապես ամբողջությամբ բացվում է մշակող արդյունաբերության ոլորտը, բացվում են մանրամեծածախ առևտրի որոշակի հատված, բացի խոշոր առևտրային կենտրոններից, մոլերից և խոշոր շուկաներից, բացվում են տարատեսակ տնտեսական գործունեության տեսակներ, խորհրդատվական, և հիմա փաստացի մեր ցանկում մնացել են բացառություններ, այսինքն այն տեսակները, որոնք որ դեռևս բացառություն են և սահմանափակ է տեսակների գործունեությունը, դրանք մոտավորապես 10-12-ն են, շարունակում է սահմանափակ մնալ իհարկե կրթության ոլորտի գործունեությունը, միայն հեռավար կերպով է կազմակերպվում կրթությունը, շարունակում է փակ մնալ և ամենացավալի հատվածն է սա տրանսպորտի ոլորտը, որը որ նաև վարակի տարածման տեսանկյունից ամենավտանգավոր ոլորտներից մեկն է, այնուամենայնիվ որոշակի կանոնների մշակումից և ադապտացիոն շրջանից հետո հուսով եմ նաև մենք հնարավորություն կունենանք տրանսպորտը բացելու։ Շարունակում են փակ մնալ մոլերը, այն վայրերը, որտեղ խոշոր մարդկանց հավաքատեղիներ են հնարավոր, որպեսզի կրկին վարակի տարածման հնարավորությունը նվազեցնենք։ Այնուամենայնիվ, պարոն վարչապետ, եթե թույլ տաք, ես 2 բառով կուզենայի անդրադառնալ, թե ինչ ընդհանուր առմամբ մեզ տվեց այս շրջանը սահմանափակումների, որովհետև շատ դեպքերում հնչում է այդ հարցը, ինչու ավելի շուտ կամ ինչու առհասարակ գնացինք այս սահմանափակումների շրջանին։ Ես կարծում եմ, որ շատ ակնառու պետք է լինի տարբեր երկրների փորձը, որոնք որ առհասարակ որևէ սահմանափակումների չեն գնացել,
եւ նրանց արձանագրած առողջապահական համակարգի, կարելի ասել, կոլապսը փաստացի, որը մեզ մոտ տեղի ունեցավ։ Առողջապահական համակարգը մենք հասցրեցինք կարողությունների առումով զարգացնել, նախապատրաստել, ադապտացնել եւ տեստերի քանակի ավելացումով եւ պատասխան շնչառական սարքերի ավելացումով եւ նոր մասնագետների վերապատրաստումով եւ այս առումով մենք համոզված ենք, որ նվազագույնը ակտիվ դեպքերի որոշակի քանակ, մի քանի հազար, մենք կարող ենք սպասարկել եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Ինչ վերաբերում է արդեն վարակի հետագա տարածման եւ զարգացման որոշակի ենթադրություններին, որոնք որ մենք ունեինք եւ բոլորը ունեին, հաստատորապես կապված ամառվա սեզոնի հետ, տաք եղանակի հետ, հաստատի կրկին էլի շատ երկրների փորձ ցույց է տալիս, որ իրականում նույնիսկ բարձր ջերմաստիճանի դեպքում վարակը շարունակում է տարածվել եւ նման փորձ ունեն տարբեր արաբական երկրներ, որտեղ արդեն ջերմաստիճանը 35-ից 40 աստիճան է հասել, բայց օր-օրի դեռևս այնտեղ աճում են վարակակիրների թիվը։ Կարծում եմ, այս նոր շրջանը, որ մենք մտնում ենք, շատ եւ շատ կախված է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պատասխանատվությունից եւ գիտակցությունից, որովհետեւ իրականում սա մեզ բոլորիս համար թեստ է լինելու, որքանով որ կարողանանք պահպանել որոշակի կանոններ, պահպանել սոցիալական հեռավորություն, հնարավորինս հաճախ ախտանել ձեռքերը, հնարավորինս հաճախ լվացվել եւ իհարկե տնտեսական գործունեություն կազմակերպողները, որոնց համար հստակ կանոններ կան արդեն սահմանված, որքանով կկարողանան պատասխանատու մոտենալ։ Իհարկե մենք ունենք նաեւ բաժիչ գործողություններ, որոնք որ կանոնների չպահպանման համար նախատեսված են, բայց այնուամենայնիվ post-factum այդ պատիժը իրականացնելու դեպքում դա դեռևս ռիսկը չի նվազեցնում, որ բռնկում տեղի չի ունենա մի արտադրամասում կամ մեկ այլ տեղ, եւ իրականում մեր հիմնական խնդիրը հենց նմանատիպ արտադրամասերից է եղել։ Այդ վարչական վարույթները եւ տուգանելու իմաստը ոչ թե այն է, որ մարդիկ վարակվեն, մենք գնանք տուգանենք, իմաստն այն է, որ դա որոշակի կանխարգելիչ դեր կատարի եւ զգոնությունը մարդկանց բարձրանա եւ մինչ անդրադառնալը արդեն ապակենտրոն պայքարին եւ անհատական պատասխանատվությանը, ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել Պարետատանը այս ընթացքում կատարած հսկայածավալ աշխատանքի համար եւ առողջապահության նախարարությանը այս ընթացքում կատարած աշխատանքի համար եւ անկեղծ ասած ամենօրյա մեր հանդիպումների ժամանակ, երբ որ մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ես ճիշտ ասած շատ հաճախ այս վերջին շրջանում հիշում եմ Ալբեր Կամյուի Ժանտախտը վիպակը, որտեղ նկարագրվում է Ժանտախտի դեմ պայքարը եւ այդ պայքարի ամենակարևոր առանձնահատկությունը, որը ամենայն դեպս Կամյուն նկարագրել այն է, երբ որ հնարավոր չի լինում չափել կոնկրետ օգտակար գործողության գործակիցը, երբ որ ինչ որ բան արվում է եւ ոչ մեկ սովորական առողջապահության դեպքում շատ պարզ է վիրահատվեց հիվանդը, կարելի է մի ժամից, երկու ժամից, մի օրից ու մի քանի օրից հասկանալ արդեն ինչա տեղի ունենում այս պարագայում, երբեմն աշխատանքը եւ նրա ծավալները անընդգրկելի են եւ անկանխատեսելի, եւ երբեմն արդյունքը կամ հետեւանքը տեսանելի է լինում ոչ կարճ ժամանակահատվածում, բայց պարոն Ավինյան, դուք անհատական պատասխանատվության մասին խոսեցիք, ես ուզում եմ ինչ պարոն Թովոսյան ձեզ ձայն տալը խոսել այդ ապակենտրոն պայքարի տրամաբանության մասին։ Իհարկե Պարետատունը շարունակելու է գործել այնքան ժամանակ, քանի դեռ արտակարգ դրության ռեժիմը գործում է, առողջապահության նախարարությունը իր բոլոր հնարավորություններով շարունակելու է գործել, բայց այս փոփոխության ամենասիմվոլիկ եւ կարեւոր մեր սահմանափակումների ռեժիմի փոփոխության որն է, որ ըստ էության տեղաշարժի թերթիկ հասկացությունը եւ տեղաշարժի սահմանափակումները հանվում են, եւ այստեղա որ մենք խոսում ենք ապակենտրոն պայքարի մասին։ Եթե միջև հիմա մեր հիմնական ընկալումը այն էր, որ մենք ունենք պետական երկու մարմին կամ ինստիտուտ, որոնք իրենց վրա են վերցնում
պատասխանատվությունը ամբողջ կորոնավիրուսի դեմ պայքարի, իհարկե կառավարությունը եւ մասնավորապես պարետատունը եւ առողջապահության նախարարությունը, ապա կենտրոն պայքարի ամենակարևոր նրբությունն այն է, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի համաճարակի ընթացքում իր վրա է վերցնում իր բաժին պատասխանատվությունը համաճարակի դեմ պայքարի։ Եվ ինչով է դա արտահայտվում։ Առաջինը չվարակվել եւ երկրորդը չվարակել։ Եվ ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ մեր գործողությունների ռիսկի առաջին թիրախը մեր բարեկամներն են, մեր հարազատներն են, եւ մենք գիտենք իհարկե, թե ինչա պետք չվարակվելու համար։ Պետքա չախտահանած, չախտահանված ձեռքերով դեմքին չդիպչել, բայց մենք գիտենք նաեւ, որ սա շատ դժվար է, որովհետեւ մարդը ունի ռեֆլեքս օրվա մեջ առնվազն մի քանի հազար անգամ դիպչելու իր դեմքին, եւ երկրորդը հազալիս եւ փրշտալիս պաշտպանվել եւ այդպիսով պաշտպանել նաեւ մյուսներին։ Թվում է, թե շատ պարզ կանոններ են, եւ գիտենք, որ բարդ է պահպանել այս կանոնները, բայց մենք պետքա սովորենք, որովհետեւ ասում եմ, սա մի իրավիճակ է, որը 100%-անոց կառավարելի կդառնա, եթե մեզնից յուրաքանչյուրը ստանձնի այս իրավիճակը կառավարելու իր բաժինը։ Եվ ես, պարոն Թորոսյան, փաստորեն մենք այս որոշումը կայացնելով մենք նաև ռիսկ ենք բացում եւ ռիսկ ենք ստեղծում, որովհետեւ ցավոք սրտի վերջին օրերից կորոնավիրուսով վարակված պոզիտիվ ախտորոշումների մեր դեպքերը բավականին շատ են, 100-ից ավել։ Ինչ կասեք, եւ խնդրում եմ ռիսկերի մասին խոսեք եւ ռիսկերի կառավարման այն պոտենցիալի մասին, որ այս ընթացքում ստեղծել ենք առողջապահական համակարգ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք իրականում նշեցիք, թե աշխարհի գրեթե բոլոր երկրները ինչպես են պատկերացնում համաճարակի հետ իրենց վարվելակերպը, մենք որպես այդպիսին շատ չենք տարբերվում աշխարհի մյուս երկրներից, որովհետև նույնիսկ այն երկրները, որոնք որ մի գուցե հարաբերականորեն ավելի հաջողակ են եղել համանապակումներով մեղմելուն, միևնույնն է, ունեն ռիսկը կրկնակի բռնկումների կամ նորից ակտիվացման, եւ այդ անհատական պատասխանատվության ինստիտուտը կամ ապակենտրոն պայքարը, որ նշեցիք, այդ հիմնական գործիքն է լինելու բոլորի համար եւ բոլոր երկրներում։ Երբ որ մենք խոսում ենք սոցիալական կամ իրականում ֆիզիկական հեռավորության պահպանման, այդ էլի մեր յուրաքանչյուրի որոշելիքն է, որտեղ հնարավոր չի ցանկացած մարդու հետևել, թե արդյոք նա 1.5 կամ 2 մետրը պահեց, կամ դեմքին դիպչելու կամ դիմակներ կրելու։ Եվ այդ վարքագիծը ինչքան էլ որ դժվար լինի, ախոսապելի է, որ պետքա փոխենք, որովհետև հենց առաջի վտանգը, որ մենք ինքներս վտանգի մեջ ենք դնելու, դա մեր հարազատներն են, դա մեր ծնողներն են, դա մեր քրոնիկ հիվանդություններով բարեկամներն են, որոնց հետ մենք իրականում ապրում ենք, հենց նույն տներում կամ այցելում ենք հաճախ, եւ եթե մենք չլինենք պատասխանատու, այդ վարքագիծը չդրսևորենք, տուժելու են միայն նրանք, եւ ոչ թե պարզապես ինչ-որ թվեր են լինելու, որը մենք չենք ճանաչում այդ մարդկանց։ Վերջի օրերի մեր թվերը իհարկե պայմանավորված է տարբեր գործոններով, սկսած շարժունակության մեծացումով մարդկանց, որտեղ մենք փաստացի ունեցել էինք թուլացումներ, բայց նաեւ որոշակի էլի օջախանման դեպքերով, երբ որ մենք տեսնում ենք, որ այդ կանոնները լավ չեն պահպանվել կամ առնվազն չեն պահպանվել այնքան, որ հնարավոր լիներ կանխարգելել, թե արտադրական կոլեկտիվներում փոխանցումները, եւ թե պարզապես հավաքատեղիներում։ Ես մի անգամ կառավարության նիստին նշեցի, օրինակ էլի մենք շարունակում ենք դեպքեր արձանագրել մի հուղարկավորության արարողությունից, որը շատ ցավալի է, երբ որ մենք փաստացի այո, մենք պետք է հարգենք մեր անձավորներին եւ պատվենք իրենց, բայց կենթանի մարդկանց պաշտպանելու, այսինքն ողջերին պաշտպանելու նպատակը ավելի կարևոր պետք է լինի, քան այդ։ Ու ես շատ կցավամ, եթե օրինակ այդ մարդկանց որևէ մեկի մոտ շատ ծանր դեպքն է եւ մենք չկարողանանք նրանց փրկել։ Ցավալի է, բայց վերջի օրերին մեր մոտ նաեւ ծանր դեպքերի թիվն աճել։ Ես կարող եմ ասել, որ օրինակ այսօրվա դրությամբ մենք ունենք
արդեն 65 ծանր վիճակում եղած քաղաքացի եւ 35 ծայրահեղ ծանր, որից 9-ը միացված է Թոքերի արեստական օդափոխության սարքին, ինչը ինքնին դերժ մեծ առաջարարություն չէ առողջապահական համակարգի համար, որտեղ մենք, ինչպես պարոն Ավինյանը նշեց, մենք կարողացանք հավելյալ ռեսուրսներ մոբիլիզացնել, թե տարբեր երկրներից ձեռբերելու եւ թե տեղում վերադասավորվելու, եւ մենք կարող ենք այո ակտիվ 3-ից 4000 դեպք վարել, այսինքն գերծ առաջարարված 800 850-ի կարգի 850-ի կարգի ունենք հիվանդանոցներ եւ եւս 300-ից 350-ի կարգի հյուրանոցներում, որտեղ որ ասիմպտոմ դեպքերն են, պարոն Ավինյանը նշած է 4000-ը, խոսքը գնում է բոլոր դեպքերի մասին, որից 1500-ը մենք կարող ենք վարել հիվանդանոցներում, իհարկե ծանրաբեռնված, բայց այդ ամենաանցանկալի սցենարն է, երբ որ մենք ստիպված պետք է լինենք ավելի խորը սորտավորում անել պացիենտները, այսինքն մենք միշտ մեր հիմնական խնդիրը այն ա եղել, որ մենք բոլոր կարիք ունեցող պացիենտներին կարողանանք պատշաճ բուժօգնություն ցուցաբերել, ինչը մենք մինչ օրս եւ դեռ բավական երկար ժամանակ կարողանանք անել, եւ ես մեր անձնական պատասխանատվությունը պետք է բերի նրան, որ գոնե ուղիղ գծով գնանք առաջ, այսինքն այդ մեր մաքսիմումից չանցնենք, որպեսզի չստացվեն այնպիսի դեպքեր, որ մենք արդեն ոչ հիվանդանոցային պայմաններում ստիպված բուժօգնություն մատուցենք, որոշներին նույնիսկ խնդրենք մնալ տանը, եւ միայն ծանր թոքաբորբերի ժամանակ կարողանանք հիվանդանոցներում բուժօգնություն մատուցել։ Եվ ելի վերադառնալով պայքարի մեթոդների, մենք փորձել ենք պարզ ձևով նկարագրել, թե ինչա պետք անել նաև արտադրական տեղերում, ռեստորաններում, գրասենյակային տարածքներում, պրոտոկոլներ են ստեղծվել, նույնը կլինի տրանսպորտում եւ կներեք, այդ պրոտոկոլները պարետատան միջոցով հրապարակվել են եւ բոլոր ոլորտների համար, սրճարանների բացօթյա գործարանների արտադրամասերի, դրանք եթե շատ կոպիտ ասեմ, համարյա ունիվերսալ են, բայց հաշվի առնելով, որ մենք չպետք է թողնենք մութ տեղեր, թե տնտես վարողի համար, թե աշխատողը, մենք նաև տարանջատել ենք իրարից, եւ նույնիսկ չեմ վարանի ասել, այդ մեր մասնագետները, որոնք որ հենց զբաղվում են հակահամաճարակային միջոցառումներով եւ պատրաստել են այդ փաստաթղթերը, իրենք են խոստովանում, որ եթե մենք կարողանանք այդ փաստաթղթերում գրված կանոնները պահել, ապա մենք շատ կայուն վիճակ կունենանք։ Պարոն Թորոսյան, պարոն Ավինյան, ես ուզում եմ մերս խոսակցությունից գործնական հմտությունների մակարդակը բարձրացնել։ Հիմա ենթադրենք, մեզնից որևէ մեկը վարակագիր է, այ հիմա նստած ենք այստեղ, հիմա այս խոսակցության արդյունքում վարակը կտարածվի, մենք այսօր այս համա նստած ենք ուղի եթերում, համաճարակային առումով հիմա ճիշտ ձևով ենք նստած, թե ճիշտ ձևով չենք։ Եկեք թույլ տվեք ես պատասխանեմ, մոտավորապես այո, որովհետև եթե նույնիսկ մենք փակ տարածքում նստած լինեինք, մեր հեռավորությունը 1.5-2 մետր է անձերի միջև, եւ եթե մենք այս մեր խոսակցության ընթացքում մենք իրար հետ չշփվենք, սկան իրար չդիպչենք, կամ նույն մակերեսներին չդիպչենք, որին հնարավոր է իմ մոտի եղած վիրուսները դիպչեն, ապա մենք իրար վարակելու գրեթե շանս չունենք։ Եկեք հերթով գնանք։ Առաջին այս սիտուացիայում մենք կարող ենք իրար վարակել, եթե առանց պաշտպանվելու փրշտանք կամ հազանք, ճիշտ է։ Այսինքն եթե մենք փրշտալիս կամ հազալիս մեր բերանը, քիթը բերանը փակում ենք, կամ էլ դիմակ ենք ունենում, այդ մասով բացառվում է։ Երկրորդ տարբերակը հետևյալն է, որ վարակակիրը կպած լինի մակերեսին, մենք նույնպես կպնենք այդ մակերեսին եւ մեր ձեռքը կպցնենք մեր աչքերին, քթին, բերանի հատվածին։ Աղտոտված ձեռքով պարտադիր, որովհետեւ եթե մենք օրինակ ես հիմա լինելով վարակակիրին ձեռքը հիմա աղտահանեմ եւ փաստացի ես ինքս իմ դեմքին չկպչեմ, եւ եթե էլի կպնեմ մակերեսին, էլի անխնդիր չկա վարակվելու, այսինքն դրանով ես ինքս իմ վարակը տարածելու ուղին կանխարգելում եմ, նույնիսկ ինքս։ Նույնը, եթե ես ուրիշ տեղից վերցնեմ աղտոտված ինչ-որ մակերեսին դիպչելով, ոչ իմ դեպքը տանել, այսինքն
ձերքերի ախտահանելը ամենաառանցքային բանն է, գործիքն է կանխարգելելու, ամենաառանցքայինը, դրա համար ենք մենք խորհուրդ տալիս, թե լվացվել օճառով երկար ջրի տակ եւ թե ախտահանել ես հեղուկներով, նաեւ այս ձեր ասած հեռավորությունը պահել է, այսինքն փակ տարածներում առավել եւս Հելը կներեք, անհնար է, որ մարդու մոտ այս նոր ժամանակներում ռեֆլեքս ձևավորվի, որ միջև չախտանված ձեռքով դեմքին չկպնի, դա անհնար է։ Ես մի քիչ, եթե շատ խորանամ ոչ պայմանական ռեֆլեքսներին, երբ որ երեխան նորածնվում ու ինքը պարզապես իր ձեռքը տանում է բերա։ Չես խոսում պայմանական ռեֆլեքսի մասին, այսինքն այսքան ասենք, եթե ինչ կլինի, որ մենք իրար դիտողությունը լանենք, որ որ մենք պետք է փորձենք։ Ես օրինակ անկեղծ ասած այս ընթացքում համայն դեպս իմ տեսադաշտում գտնվելու ընթացքում ոչ դուք ձեր դեմքին չկպաք։ Մենակ դուք բացատրելու ընթացքում մի հատ մոտեցրիք, բայց մեկա չկպում։ Դեսովորում ենք։ Չէ, ես ի վերջո մեր պայմանական ռեֆլեքսները ինչ որ պայմանների բերումով են, չէ՞ բան արել։ Հիմա երրորդ դեպքը, որ ես ինչքան մեր իմ նախորդ ուղերձի վրա որ աշխատում ենք, մենք երրորդ դեպքն էլ դուրս բերեցինք, հաջորդ դեպքն է նա, երբ որ սպասքը, բաժակը, որը բանարված լինի, մենք օգտագործում ենք, ինքը իր վրա վիրուս լինի։ Սա էլ երրորդ դեպքն է, որը հիմա մենք մանավանդ բացօթյա սրճարանները որ բացում ենք, պետք է այդ պրոտոկոլների մեջ լինեն, որ մատուցողները եւ աշխատողները լինեն պարտադիր ձեռնոցով, պարտադիր դիմակով։ Այսինքն մենք այս 3 ճանապարհ ունենք գործնականում վարակվելու եւ փակ տարածքներում էլ, եթե ժամանակ առ ժամանակ օթափոխում ենք եւ մոտիկ չեն գտնվում, եւ ես այս արդյունքը ուզում եմ օգտագործել, պարոն վարչապետ, ինչպես մենք ասում ենք, քաղաքացիական վերահսկողություն սահմանել նաեւ մեր ապագա բացվող տնտեսվարողների նկատմամբ, օրինակ նույն սրճարաններում բացօթյա, եթե մենք ինքներս պահանջենք, որպեսզի մատուցողները լինեն եւ ձեռնոցներով դիմակով, որովհետեւ իրենք շփվելով շատ քաղաքացիների հետ ավելի մեծ ռիսկի տակ են եւ մեզ կարող են վարակել, եթե այդպեսին չլինեն, այդ նույն ապակենտրոն պայքարը, ինչպես էլի ՀԴՄ-ենք պահանջում, այնպես է պահանջենք, որ բոլորը լինեն դիմակներով եւ ձեռնոցներով։ Իսկ ես սխալ եմ հասկանում, որ մեկ անգամյա սպասքը կարա էականորեն նվազեցնի այդ բանը։ Իրականում օճառով եւ հեղուկներով լվացվող կերամիկական սպասքը ամբողջովին անվտանգ է եւ եթե պատշաճ։ Չէ, ես ուրիշ բան նկատում եմ։ Եթե օրինակ մատուցողը ձեռքով է կպնում այդ ապսեն կերամիկական, ինքը ըստ էության այդ կերամիկական ապսեն վարակի փոխանցման գործիք է դառնում, բայց եթե հերմետիկ փակված ապսե բաժակ պատառաքաղա բերվում, դա կարող է էականորեն նվազեցնել, բայց պարոն Ավինյան, հիմա մենք պրոտոկոլները ընդունել ենք, ոնց ենք հետևելու, մենք ինչ մեխանիզմներ ենք դնելու, որպեսզի այն սրճարանները, իդեպ այս փուլում բացվում են մեն բացօթյա սրճարանները եւ ռեստորանները, փակ տարածքները դեռևս չեն աշխատում, մենք ոնց ենք ստուգելու եւ ինչ լծակ են գործադրելու այն սրճարանների եւ ընդհանրապես գործարանի արտադրամասի որևէ խանութի վրա, ով չի պահում այդ պրոտոկոլը։ Ես ինչքան էլի հասկանում եմ, պետական ռեսուրսները բավարար չեն 100% հսկողություն տակ պահելու համար եւ այստեղ քաղաքացիական վերահսկողության որոշակի մեխանիզմներ պետք է ունենան։ Անպայմանորեն էֆեկտիվ վերահսկողության համար քաղաքացիները պետք է այդ process-ի մեջ ներգրաված լինեն։ Այնուամենայնիվ մենք արդեն իսկ ունեցել ենք նմանատիպ իրավիճակ գործող տնտեսական գործունեության տեսակների համար, որոնց համար սահմանված էին կանոններ, եւ պարբերաբար ենթադրում եմ, ոմանք հանդիպած կլինեն, որ ասենք խանութը փակ է եղել պարետի որոշմամբ, այս փուլում դեռևս մինչ այս փուլը 24 ժամով փակում ենք այդ նման գործունեության տեսակները, որտեղ այդ կանոնները չեն պահպանվում։ Այնուամենայնիվ կարծում եմ մենք կարող ենք նաև այլ միջոցներ կիրառել։ Մեր հիմնական գործիքը տեսչական մարմիններն են, որոնք որ նմանատիպ իրավասություն ունեն ստուգումներ իրականացնելու, բայց միանշանակ քաղաքացիների կողմից իրականացվող վերահսկողությունը ամենաէֆեկտիվն է։ Քաղաքացիական վերահսկողությունը եւ ընդհանուր առմամբ այս կանոնների հնարավորինս հանրայնացումը, որը մենք մաքսիմալ կապահովենք, որը բխում է բոլորի առողջության, անվտանգության,
խնդրից կարծում եմ պետքա հենց քաղաքացիների կողմից անցալելի լինի, հնարավորինս հանրամատչելի լինի, որպեսզի նրանք նույնպես կարողանան վերահսկել, որովհետև այո, մենք կարող ենք փակել, մենք կարող ենք տուգանել, բայց ռեսուրսը միանշանակ համանափակ է եւ բոլորին միաժամանակ չենք կարող վերահսկել, բայց մյուս կողմից էլ նաեւ տնտեսվարողների համար միանշանակ ձեռնտու է կանոններին հետևելը, որովհետև փաստացի, եթե արտադրամաս է գործում եւ ունի մի քանի հազար աշխատակից, նրա համար մեծ խնդիր է դառնում պոտենցիալ փակման խնդիրը։ Նրա համար եւ այդ իսկ պատճառով բոլոր տնտեսվարողներին, որոնց որ գործունեությունը թույլատրված է որոշակի կանոններով, պետք է կոչ անենք, որ անպայմանորեն հետևեն այդ կանոններին եւ պարբերաբար նման ստուգումներ իրականացվելու։ Իսկ կանոնները չպայելը պատասխանատվության հանգեցնում է։ Այո։ Մենք չենք կարող քաղաքացիների հրապարակումները սոցիալական ցանցերում, իդեպ այստեղ սպառողական վերահսկողությունը նույնպես կարևոր է, որովհետեւ եթե մի սրճանից օրինակ նկարում են, գցում են, որ տեսեք այս սրճարանում բերեցին ոչ դիմակ կա, ոչ ձեռնոց կա, ոչ ես կա, ոչ ես կա, ասենք դա ազդակ է նաև սպառողներին, որ սրճարան պետք չի գնալ, պետք է գնալ այնպիսի տեղեր, որտեղ հարգանքով են վերաբերվում այս ողջ իրավիճակին, եւ դա այստեղ խնդիրը ոչ այնքան էլ եմ ասում, ոչ այնքան այդ վարչական պատասխանատվությունը նրա համար չի, որ մարդուն ասենք դե դու խախտի, որ մենք գանք տուգանենք, նրա համար է, որ մենք լրջությունը իրավիճակի մարդ հասկանա, որ եթե պետությունը գնացել է այսպիսի գործողությունների, որ տուգանում է այդ արարքի համար, նշանակում է դա հանրային վտանգավորություն ներկայացնող արարք է, եւ հետեւաբար կարծում եմ, որ էլի էստեղ էլ ապակենտրոն վերահսկողությունը, որտեղ մենք բազմիցս քննարկել ենք մեր տեսչական մարմինների ամբողջ ռեսուրսը, եթե ամբողջ օրը վերահսկի, միևնույնն է վերահսկելու է շատ փոքր, շատ հատվածական սեգմենտ։ Եվ ուրիշ բան, երկու խնդիր այսօր առավոտվա մեր քննարկումներից ես իմացա, որ մենք Հայաստանում մեծ հզորությամբ դիմակների արտադրություն է սկսվում, որը հույս ունենք, որ մինչև 200,000 օրը արտադրություն կթողարկվի եւ դիմակների հետ կապված խնդիր չենք ունենա։ Ինչքանով ենք մոտ մենք այս ցուցանիշին, որ արդեն արտադրությունը սկսի։ Շատ մոտ։ Արդեն մոտ օրերս, պարոն Արչակ, իրականում սկսում են արտադրությունը։ Տավուշի մարզպետի փոխանցումը նույնիսկ այսօր արդեն գործընթաց պետքա սկսած լիներ, բայց կարծում եմ բացի նաև տեղական արտադրությունից որոշ չափով, որոշ մեծ չափով դիմակներ ներկրվել են տարբեր տնտեսվարողների կողմից, այս փուլում համենայն դեպս դիմակների պակասի մասին չենք խոսում, եւ իրականում միակ խնդիրը այնա, որ համատարած խնդիր է, որոշակի գնային տատանում ունա, որը որ մենք գոնե պակասորդը չունենք դիմակների այս փուլում։ Հետագայում նաեւ այլ տեսակների, այլ գործունեության տեսակների բացման հետ զուգահեռ, օրինակ մոլերում կամ նմանատիպ էլի այլ վայրերում, խոշոր փակ շուկաներում, մենք պարտադիր դիմակի եւ ձեռնոցի կրումը պետքա պարտադրենք այդ վայրերում, եւ հետեւապես նաեւ շատ կարեւոր է, որպեսզի դիմակների եւ ձեռնոցների քանակը կարողանանք ապահովել, որը որ այս փուլում համոզված ենք, որ կարողանանք։ Իսկ ջերմաչափումը, ամենօրյա ջերմաչափումը ինչքանով է էֆեկտիվ, որ ամեն մեկս մենք, ես օրինակ հիմա իհարկե տեխնիկական հնարավորություն, ամեն օր աշխատանքի գնալիս պարտադիր ջերմաչափում եմ անում։ Մենք մեր կանոնների մեջ, պարոն վարչապետ, տնտեսվարողների համար պարտադրել ենք այդպիսի մոտեցումը, այսինքն առավոտյան աշխատանքի մտնելիս եւ օրվա ընթացքում եւս մեկ անգամ։ Մեր մասով, եթե իհարկե դա հնարավոր ցանկալի է, բայց կարծում եմ ավելի սովորական քաղաքացիների համար պարզապես ինքնազգացողության վատանալու ու զուգընթաց բժշկի դիմելու այդ ինստիտուտը պետքա ավելի զարգացնենք, որ մարդիկ չմտածեն, դա սովորական պարզապես ջերմություն ունեմ, որտեվ մենք հիմա որպես ցուցում այդ ջերմությունն ենք, ջերմություն ունեցող մարդկանց ենք ստուգում, եւ նրանց մի մասի մոտ հայտնաբերում են կորոնավիրուսը։
բայց դա կարող է լավ կանխարգելիչ հենց միջոց լինել, եւ մենք նման դեպքեր ունեցել ենք, որ կանխարգելել է լավ մեծ կոլեկտիվներում ակնհայտ հիվանդներին գտնելու համար, ակնհայտ վարակակիրներին, որտեղ իհարկե կարող են իրալ մարդիկ, որ ոչ ջերմություն ունեն, բայց ունեն վիրուս եւ կարող են վարակել մյուսներին, բայց ակնհայտ հիվանդություն ունեցողներին հայտնաբերելը շատ կարեւոր է, եւ եթե թույլ կտակ անդրադառնալով այդ տնտես վարողների կանոնները պահելուն, իհարկե մեր ոչ մեկի ցանկությունը չէ որևէ մեկին տուն անելը, բայց պետք է հստակ եւ ուղիղ ասենք, որ այդ պատժի անխուսափելիությունը լինելու է, որովհետեւ մենք ունենք, այո, շատ լավ գործատուներ, որոնք որ նույնիսկ իրենց կարանտինը իրենց տարածներում ապահովեցին, որպեսզի իրենց արտադրությունը չկանգնի, մենք ունացել ենք հիմա անուններ չտամ, բայց նաև ունացել են գործատուներ, որոնք որ շատ մատների արանքով են նայել, չնայած որ դա իրանցա ձեռնտու, որպեսզի իրանց տնտեսությունները աշխատեն։ Տնտես մենք ինքներս պատրաստ ենք բոլորին տալ ռեկոմենդացիաները, նաև բանավոր, մենք պատրաստ ենք նաև այցելել տեղում ցույց տալ, թե այդ ամեն ինչը ոնց է պետք կազմակերպել, այն նպատակով, որ իրանց մոտ բռնկումներ չլինեն, սա էլ թող լինի, այսինքն էլի հանրային մեսիջ մեր բոլորի կողմից։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մենք անդրադառնանք մի հատ էլի այսպիսի երևույթի միֆերին եւ լեգենդներին, որովհետեւ իհարկե դա միայն հայաստանյան ֆենոմեն չի, համաշխարհային ֆենոմեն է, բայց այս վերջերս ես առիթ ունեցա շփվել կորոնավիրուսի պոզիտիվ ախտորոշում ունեցած, հետո բուժված ասիմպտոմ ընթացքով մարդու հետ, ով միջև հիմա պնդում է, ինքը ասում է, ես չեմ հավատում, ես ինչ սարկոցի էր, ես հա մի թեթև մի օր ջերմություն ունեցա, գնաց ինձ ասին կորոնավիրուս է, ես 14 օր մնացի հիվանդանոցում, ինձ ոչ դեղ տվին, ոչ մի բան, ասում է, ես չեմ հավատում, որ ես հիվանդացել եմ։ Ու հիվանդությունների պատմությունները նայելով ես տեսնում եմ, որ այս հիվանդությունը տարբեր մարդկանց մոտ շատ տարբեր կերպ է արտահայտվում։ Այսինքն ընդհանուր մարդը այնքան վատանում է վիճակը, որ չի կարողանում, օդ խեղդվում է, բայց մարդիկ էլ կան, որ ընդհանրապես որևէ ախտանշան չեն ունենում։ Եվ սա պետք է խոստովանել, որ գիտական հարության գիտելիքներ են սպահին վիրուսի մասին, դեռևս ծառակշիր համարել չէ, նույնիսկ շատ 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 նախնական են այս վիրուսին, շատ նախնական են, այո, բայց ես ուզում եմ, որ մենք այս հենց այս շփոթի պատճառն է սա, մարդը իրան, մենք այսօր 2000-ից ավել արդեն դեպք ենք ունեցել, այդ 2000 դեպքից երևի 1000-ից ավելը ասիմպտոմ են անցել, հիմա այդ մարդիկ իրանց հարազատների հետ քննարկում են, չէ՞, բնականաբար ասում են, բա ի՞նչ եղավ քեզ հետ, ասում են ոչ մի բան, ոչ մի բան ինձ հետ տեղի չի ունեցել, ես մի օր ջերմություն եմ ունեցել եւ դրանով ավելի կամ երկու օր, եւ դրանով ոչ իմ շնչառություն նախանգարվել, ոչ հազել եմ, ոչ փրշտացել եմ, ոչ վատ եմ զգացել, ոչ հոդացավ եմ ունեցել, ոչ մի բան չեմ ունեցել, ու սա ամենամեծ խնդիրն է։ Այդ իրականում մեծ խնդիրն է, նաև հաճախ այդ խնդիրը դարձել է տարբեր երկրների քաղաքականությունների նախնական քաղաքականությունների հիմք, որը հետո իհարկե փոխվել է, երբ որ մտածել ենք, որ թեթև ընթացքով կամ առանց որևէ ընթացքի դեպքերը շատ-շատ կլինեն, եւ մենք բոլորս ոնց որ կանցնենք այս բարդությունների միջոցով, մինչեւ ծանր դեպքերի շատանալ, որտեղ այդ նույն ասիմպտոմ դեպքերը հիմա եթե մենք համաճարակաբանորեն հետևենք, հնարավոր է, եւ մենք ունենք նման դեպքեր, որ պատճառ են դարձել շատ ծանր դեպքերը, նույնիսկ մահվան ելքով դեպքերի։ Մեր խնդիրը ամբողջ դրանում է, եւ նորից պարոն վարչապետ, մենք ունենք, այո, մեծամասամբ թեթև ընթացք երիտասարդների մոտ, առանց քրոնիկ հիվանդություններով դեպքեր մոտ, բայց ցավոք սրտի մենք երիտասարդ ծանր դեպքեր ունենք, եւ առնվազն մեկ շատ հայտնի դեպք ունենք, որ բոլորը տեսել են, վստահ եմ համացանցում, երբ որ 32-ամյա երիտասարդը հրաշքով է փրկվել մահվանից, այո, եւ ատլետիկ կառուցվածքով, սպորտով զբաղվող, եւ մի դեպք էլ ունենք, որ դժբախտաբար իհարկե մի քիչ ավելի ավակ սերնդի մեր քաղաքացին մահացել է, բայց որը քրոնիկական որևէ հիվանդություն չի ունեցել, 69-ամյա,
ինչը էլի շատ ցավալի է, այսինքն մահացությունների ցածր տոկոսը, որ մենք դեռ կարող ենք համարել, որ ունենք, դա այդ բժիշկների աշխատանքի արդյունքն է, որ կարող է լինել շատ բարձր, եթե մենք այդ ամեն ինչը չանեինք եւ մյուսներս էլ մատների արանքով դրա մեջ նայելու իրավունք չունենք։ Ու կրկին, մենք ինքներս պետքա միայն մեր մասին չմտածենք, մենք պետք է մտածենք հենց այն քաղաքացիների, հենց մեր այն հարազատների։ Ես չեմ վարանում նորից այդ օրինակը բերել, ես ունեմ տատիկ, պապիկ 84-85 տարեկան, ես իրանց չեմ այցելելու, մինչև այս հարցերը չլուծվի ընդհանրապես, եւ իրանց ընդհանրապես մի հոգի այցելում, մորաքույրս է, որ իրանց պարզապես խնամում է, որպեսզի իրանց վտանգի տակ չդնեմ։ Եթե մենք եթե ես չնա այդպես չվարվեի, ես իրանց կդատապարտեի ուղակի մահվան պարզապես այս վիրուսի պատճառով։ Հիմա ասիմպտոմ դեպքերի այս սահմանափակումը ես ուզում եմ, որ մենք ձեր ասացին վրա հիմնվելով ձևակերպենք բանաձևը, թե որն է իրանց հետ մեր խնդիրը։ Մեր խնդիրը այն չի, որ շատ լավ է, որ ինչքան ասիմպտոմ շատ լինեն, այնքան մեր օգուտն է դրանից, բայց մեր մտավախությունը եւ ահազանգը այն է, որ ասիմպտոմ դեպքը կարող է վարակել իր այլ հարազատի, որը ծանր տանի եւ ընդհուպ բերի հանգեցնի մահվան։ Սրանո էսա միակ պատճառը, որ այդ մատնած մենք չենք ասում, լավ ժողովուրդ ջան, դուք ոչ մի բողոք չունեք, գնացեք ձեր տներով, բայց հիմա մենք կարող ենք գանք այդ իրավիճակի, որ այս ասիմպտոմ դեպքերի մեր ժողովրդին ասենք, դուք բողոք չունեք, բուժման կարիք չունեք, գնացեք ձեր տուն։ Եվ ես ուզում եմ այսօր առավոտվա մեր խոսակցությունից մի դրվագել ներկայացնել պարոն Թորոսյան, երբ որ դուք ասցիք, որ կա դեպք, երբ որ տան մեջ եղել է վարակակիր, բայց քանի որ նրանք պահել են պրիմիտիվ կանոններ, այդ տանը երկրորդ վարակի դեպք չի գրանցվել, որովհետև եղել է դիմակով, ախտահանել են ձեռքերը, օթափողել են տունը, թեկուզ դա եղել է երկու սենյականոց բնակարան, եւ մարդը ուրիշներին չի վարակել, եւ սա այս իր ընտանիքի անդամներին, եւ սա առաջիկա մեր անելիքների համատեքստում կարեւոր է, որ երբ որ մենք ստիպված լինենք ասիմպտոմ դեպքերին ասել, հարգելի քաղաքացիներ, գնացեք ձեր տուն, իրենք այս կարգապահությամբ առաջին հերթին կապահովագրեն իրենց ընտանիքի անդամներին։ Իհարկե դրանով նաև ամբողջ հանրությանը եւ ամբողջ պետությանը։ Իհարկե, մենք օր-օրի փորձում ենք հետաձգել այդ օրը, բայց կարող է դա լինել ախուսափելի մոտ ապագայում, մենք իհարկե դրա մասին, բայց ամեն դեպքում պահելով այդ ձեռքերը հաճախ լվալու, տունը օթափողելու, սպասքը պատշաճ լվալու, փրշտալու ձև հազարուց դեմքը փակելու կանոնները, գործատուների պարագայում սահմանված կանոնները պահպանելու։ Մենք էականորեն կբալելավենք բոլորիս վիճակը, այդ թվում այդ մեր քրոնիկ հիվանդություն ունեցող քաղաքացիների, որոնք 100 հազարավոր են մեր երկրում։ Իրականում այստեղ մենք մի փոքր երևի թե մի փուլ առաջ ընկանք, որովհետև ասիմպտոմ դեպքերը տանը պահելուց առաջ մենք հլա ունենք նաև կոնտակտավորներին տուն ուղարկելու փուլը, եւ դա արդեն այսպես ասած մեր վերջին փուլն է, որի մասին քննարկում ունեցել ենք, հուսանք որ չենք հասնի առհասարակ այդ փուլին, որովհետեւ առաջին հերթին հիմա մենք նոր համակարգ ենք փորձելու կայացնել, որը շատ մեծ ուշադրություն է դարձնելու ինքնամեկուսացման կանոնների պահպանմանը, եւ մեր տեղորոշման գործիքները, ինչպես նաեւ նոր միավորներ, որոնք որ սկսելու են աշխատել ֆիզիկապես այցելելով ինքնամեկուսացվածներին, պետք է խստորեն ապահովեն, որ ինքնամեկուսացման ռեժիմը պահպանվի։ Խոսքը առաջին հերթին լինելու է այն անձանց մասին, ովքեր որ ունեցել են շփում վարակագրի հետ, եւ վերջին փուլում նաեւ հենց ասիմպտոմ վարակակիրների մասին է խոսքը լինելու։ Ես կարծում եմ, մենք այս մեկ շաբաթվա ընթացքում առողջապահության նախարարության հետ, արտակարգ իրավիճակների նախարարության հետ, ոստիկանության հետ, քաղաքային պոլիկլինիկաների հետ աշխատելով եւս մի նոր համակարգ կներդնենք, որը մեզ թույլ կտա հետագայում ավելի խիստ հետևել ինքնամեկուսացման ռեժիմին, եւ կարծում եմ, որ դա նաեւ հնարավորություն կտա էֆեկտիվորեն առանց մեկուսացման, առանց հյուրանոցներում մարդկանց պահելու, ուղղակի շփված անձանց ինքնամեկուսացման ռեժիմում պահելու։ Շատ լավ, պարոնայք, ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել անձամբ ձեզ եւ
ձեր ղեկավարած կառույցներին այս ընթացքում կատարած աշխատանքի համար։ Ես հույս ունեմ, որ հանրության համար նույնպես տեսանելի է այնինչ ես եմ տեսել, թե ինչպիսի մեծ ծանրաբեռնվածությամբ եք դուք եւ Պարետատունը, առողջապահության նախարարությունը աշխատել, ընդ որում էստեղ եւ ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին է, եւ մտավոր ծանրաբեռնվածության մասին է, եւ հոգեբանական ծանրաբեռնվածության մասին է, ու ցավոք սրտի եսա չեմ կարող ասել որպես ամփոփում, որովհետեւ ցավոք սրտի մեծ է հավանականությունը, որ շատ երկար դեռ այս ռեժիմով շարունակելու ենք աշխատել, եւ հույս ունեմ, որ այս նոր ռազմավարությունը, ապակենտրոն պայքարի ռազմավարությունը, որտեղ մեզնից յուրաքանչյուրը իր մասով, միայն իր մասով ստանձնում է պատասխանատվություն, շատ կարեւոր է։ Եվս մի բան եմ ուզում ասել, այս ընթացքում, երբ որ մեր փողոցները կիսադատարկ էին, մեր շփումները սահմանափակ էին, մենք ուղղակի հասկացանք, թե ինչքան կարևոր ենք իրար համար։ Ասենք այն մարդը, որ ուղղակի փողոցով քայլում է, մենք իրան ոչ բարևում ենք, ոչ գիտենք ով է, ոչ գիտենք անուն ազգանունը, կամ այն մարդը, որ դիմացի սրճարանում կամ դիմացի շենքի պատշգամբից նայում է, կամ դիմացի զբոսայգում ուղղակի քայլում է, կամ մեքենայով ուղղակի անցնում է, մենք այս ընթացքում հասկացանք, թե այդ մարդիկ ինչ կարևոր են մեզ համար։ Որտեվ պարզվեց, որ իրանց բացակայությունը մեր կյանքը դարձնում է շատ շատ ունայն եւ տխուր, եւ այնպես որ սա եւս մեկ առիթ է, որպեսզի մենք եւս մեկ անգամ մտածենք այն կարեւորության մասին, որ կամայական երկու քաղաքացի ունեն իրար համար եւ իրար նկատմամբ, այնպես չի, որ միայն մեր ընտանիքի անդամներն ու հարազատներն են կարևոր մեզնից յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքացի կարևոր է մեզ համար, եւ վաղը մենք վաղվանից կամ մենք նորից դեմ դիմաց հանդիպելու ենք, եւ դեմ դիմաց հանդիպելիս հիշենք փոխադարձ կարևորության մասին, եւ այդ կարևորությունը հույս ունեմ մեզ կմղի ավելի բարձր պատասխանատվությամբ, այնպես որ Աստված բոլորիս հետ, Աստված բոլորիս օգնական եւ պահապան, որպեսզի մենք պատվով դուրս գանք այս մարտահրավերի, այս ճգնաժամի, այս իրավիճակից։ Շնորհակալ եմ բոլորիդ, առայժմ։